Կրակային խոցումներն իրականացվում են հայրենական արտադրության փոքր համազարկային կրակի ռեակտիվ Ատլանտ համակարգերի կիրառմամբ։ Նշանակետ 101, հրետանային մարտկոց։ Հայաստանի Հանրապետության բանակի զինանոցը համալրած այս զինատեսակը նախատեսված է կենդանի ուժի, կրակային միջոցների և շարասյուների խոցման, ռեակտիվ, հրետանային, ականանետային և զենիթային մարտկոցների ճնշման համար։ Ունի աշխատանքի ավտոմատացված ռեժիմ, ինտեգրված օդերևութաբանական կայան, ապահովում է կրակի բարձր խտություն։ Առաջի կարևորագույն խնդիրը այն է, որ մարտական գործողությունների ժամանակ անձնակազմը 500-ից 1 կիլոմետր հեռավորության վրա է շփվում տեխնիկայի հետ, այսինքն տեխնիկան երբ որ կանգնում է X կետում, կողքը անձնակազմ չի լինում։ Ամենաառավելագույնը ավտոմատացված համակարգն է, որը հնարավորություն է տալիս տեխնիկան օգտագործել հեռվից, և տեխնիկան հայտնաբերման և ոչնչացման ժամանակ զերծ ենք մնում, ամենակարևորն է, մարդկային կորստից։ Յուրաքանչյուր նման վարժանք ամրապնդում է զինծառայողների պատրաստությունը, ոգևորում, տրամադրում է առավել եռանդով ու պատվախնդրորեն կատարելագործելու ցուցաբերած արդյունքները։ Ցանկացած հրետանավորի համար իմ կարծիքով այդ առաջի կրակը ամենաուժեղ, ամենավառ տպավորվող մասն է կազմում իր հիշողության մեջ, ու ես ահավոր ոգևորված եմ դրանից։ Ուսումնական պարապմունքի շնորհիվ ամրապնդվեցին առաջադրված գործողությունների նախապատրաստմանն ու վարմանն առնչվող զինծառայողների հմտություններն ու կարողությունները, ստուգվեց ներգրաված ստորաբաժանումների կառավարման համակարգի արդյունավետությունը։ Ընդհանուր առմամբ ստուգատեսը ստորաբաժանման անձնակազմին առավել արդյունավետ գործելու, դաշտային վարժվածությունը բարձրացնելու հնարավորություն ընձեռեց։ Բացի այդ, այն կարևոր միջոց հանդիսացավ զարգացնելու